Բարև ձեզ, ողջույններ ձեզ, ինչպես եք? Պրիվետ Լուսինե ջան, պրիվետ, բարևներ ձեզ. Բարև Վանեսա ջան, բարևներ բոլորից. Բարևներ, երևի ես էլ իմ ամփոփիչ լայվն է։ Ջղայնիկ դնողներ, սպասեք, խոսեմ, հետո ջղայնիկ դրեք, որովհետև տեսակ դեբիլ եք երևում, երբ որ ոչինչ չխոսես, դուք ջղայնիկ եք դնում, անհասկանալի էլ մի տեսակ։ Բարևներ ձեզ, ուզում եմ այսպես ցույցը հանրահավաքը ավելի ճիշտ դիտել եմ, շատ գեղեցիկ էր, շատ հզոր էր, շատ հուզիչ էր, շատ հուզիչ էր, հատկապես, որ Ազնավուրի երգն էլ դրվեց, Հայաստանին նվիրված։ Բարև Տիգրան ջան, այսօր ես զգացի, որ բոլորդ այնտեղ եք, ու դա շատ հաճելի էր, բոլորդ գնացել եք ցույցի կամ հանրահավաքի, այդպես ասենք, ինքան ցույց ենք արել, հանրահավաք բառ չեմ կարողանում օգտագործել, շատ հրաշալի մթնոլորտ էր, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնել իմ բոլոր այն ընկերներին, ում հետ ծանոթացա այս բոլոր ամիսների ընթացքում, տարիների ընթացքում կարելի է ասել։ Հրաշալի էր տեսնել երկու դաշինքներից էլ, երկու դաշինքների աջակիցներից էլ, մեծ թվով, այսպես բոլորը հոզ բազմություններով տեսնել այդ հանրահավաքին կանգնած, ուզում եմ հատուկ շնորհակալություն հայտնեմ ձեզ, որ 3 տարի դուք էլ իմ հետ միասին դիմացանք և ճշմարտության գիծը առաջ տարանք և ոչ մի վարկյան չվարանեցինք և հստակ հղկված գիտակցություն, եթե մինչ այդ ունենք, ապա հիմա շատ ավելի վճռորոշ դարձավ այդ գիտակցությունը առայն, որ մենք չունենք Թուրքին տալու հայրենիք, մենք չունենք Թուրքի հետ մեր հայրենիքը ինչ-որ կիսելու, ինչ-որ փայաբաժիններ մտցնելու, ինչ-որ մեր տղաների արյամբ վաճառքի մասնակցելու որևէ մտայնություն չունենք։ Այսօր ես տեսա հանրահավաքին ազգ, միասնական ազգ, և շատ-շատ հուզվեցի, շատ այսպես ձեռքս բռնած, ամենտեղ զգայլում ու նայում էի հանրահավաքը, շատ հուզիչ էր, թե հարթակի վրա կանգնածներին տեսնելը, թե հավաքվածներին տեսնելը, շատ հրաշալի էր, որ ձեր դեմքերը պարզ արևի լույսի ներքո, այսպես մեծ կադրերով ցույց էին տալիս, որովհետև երեկվա այդ հարկադրված վարչական ռեսուրսը, որը հավաքված էր հրապարակում, չունեին այդ մոտիկից, այդպես ինչ-որ դեմքերի չգիտեմ ինչ, համեմատելու էլ չի առհասարակ, չեմ էլ ուզում համեմատել, հրաշալի էր ուղակի տեսնել, որ մեր ազգը կա, մեր ազգը իսկապես արժանապատվություն ունի, իսկապես արժեքներ ունի, ոչ թե գորոզ ինչ-որ հպարտություն ու չգիտեմ ինչ, այլ իմ արժանապատվություն, ու մեր ազգը ոչ մի տեղ չի պատրաստվում գնա ու չի պատրաստվում իր պահանջներից հրաժարվել։ Այնպես որ ես ձեզ ես վերջին կոչս եմ անում, անպայման դուք էլ ձեր բարեկամներին էլ հորդորեք, անպայման գնացեք քվեարկելու ամսի 20-ին, անպայման քվեարկեք երկու դաշինքներից մեկի օգտին, պատիվ ունեմը կամ Հայաստան դաշինքը, երկուսում էլ հրաշալի մասնագետներ կան, դիվանագիտական, ռազմական գործի գիտակներ, քաղաքագիտական, տնտեսագիտական գործի գիտակներ, մի կասկածի տակ դրեք, ուսումնասիրեք իրենց կենսագրականները, բացեք, կարդացեք, էյֆորիայի մեջ մի ընկեք, առհասարակ պետք չի, այլ շատ զգոն կերպով, ինչպես որ այսօր էին բոլորը, ովքեր հարթակը վերցրեցին, խոսք տվեցին, որ իրենք 24 ժամ ամեն օր աշխատելու են հանուն հայրենիքի, և մենք նման աշխատունակ թիմի կողքին պետք է կանգնած լինենք, չմոռանալով նաև ճիշտ քննադատական մոտեցումը, ոչ մի էյֆորիա, ոչ մի կրապաշտություն, այլ բոլորս լցվենք մեր հայրենիքը ոչ միայն Թուրքից ազատագրելու, այլ մեր հայրենիքը այնպես զորացնելու գործին, որ առհասարակ որևէ թշնամի չկարողանա մեր անվտանգային որևէ գոտի, դա կարող է լինել բուն մեր սահմանը,
դա կարող է լինել մեր լոբիստական ամբողջ դաշտը, որը ներկայացված է թե Սփյուռքի եւ ոչ միայն Սփյուռքի կողմից աշխարհի տարբեր երկրներում, դա կարող է լինել մեր մշակութային ժառանգության անծայրածիր սահմանները, որոնք մեր ձեր արևելքից ձգվում են մինչև Ռուսաստան, մինչև Եվրոպա, մինչև ամենուր։ Մենք պարտական ենք Թուրքի սրի բաժին դարձած մեր բոլոր նախնիներին, ոչ միայն անցյալ դարում, վերջին 6 տարերի ընթացքում։ Դուք մի հատ գիտակցեք, մենք ինչպիսի պատասխանատվություն ենք մեր վրա վերցնում։ Առաջին անգամ 6-7 տարերի ընթացքում մենք ունենք մի հատիկ պետություն։ Եվ մենք պարտավոր ենք հանուն մինչև մեր թվականները մեզ հասցրած այս պետության հիմնասյուներին, որոնք մեր նախրիներն են, մենք պարտական ենք իրենց պահպանելու մեր մեկ հատիկ հայրենիքը եւ այն ընդարձակելու եւ ընդլայնելու, անկախ նրանից, թե ով ինչ է հավատում, ինչպես է տեսնում, մենք ազգային առանցքային գաղափարախոսության կրողներ ենք եւ դրա իրավունքը մենք ստացել ենք մեր նախնիների թափած ազնվագույն անմեղագույն արյան շնորհիվ։ Մենք պարտավոր ենք նրանց փոխանցած լույսն ու հոգին վերածել հայրենաշեն գործունեության։ Մենք պարտավոր ենք թույլ չտալ մեզանու որևէ դավաճանական, որևէ հող անցնելու, որևէ չգիտես ինչու, չգիտես ինչի համար, մեր հողերը չգիտեմ սրան նրան տալու որևէ մշակույթ մեր մեջից պետք է արմատահանարվի։ Ընդհակառակը, առաջ դեպի Արարատ, առաջ դեպի Մեծ Հայք։ Եվ ես ասում եմ առանց չափազանցության, ես ասում եմ ոչ ուզականորեն, ես ասում եմ, որովհետև երբ որ դու պետություն ես դարձել, դու պետություն ես դարձել այսքան զոհերի գնով, դու պարտավոր ես տեր կանգնել թե ունեցածից եւ թե աշխարհին բարձրաձայնել, որ հայն այստեղ է, ոչ մի տեղ չի գնում եւ չի թույլ տալու, որպեսի պան թուրքիզմը բնաջնջի, վերջացնի հայանունը եւ հայ երկիրը։ Ես պետք է ամբողջ աշխարհին հիշեցնենք, որ Սասուն Մուշն ու Վանը հայկական հող են։ Դա առանց չափազանցության։ Դա պետք է արձանագրված լինի։ Իսկ երկրի ներսում պետք է լինեն կարմիր գծեր, այնտեղ, որտեղ մենք ներսում իրար չենք կեղեքում, իրար չենք խոշոտում այն աստիճան, որ թշնամին ուրախանա, առիթից օգտվի, գա եւ իրականացնի իր քանի դարեր տեված, քանի դարեր կառուցած իր այդ իղձը մեզ բնաջնջելու։ Այնպես որ, պրիվետ, ես այս հատուկ այս լայվը հղում եմ բոլոր երկու դաշինքների էլ ներկայացուցիչներին, հատկապես 3 տարի շարունակ պայքարածներին, 3-4 տարի։ Ես շատ շնորհակալ եւ ուրախ եմ, որ այսպիսի փորձություններով անցավ մեր թեկուզ եւ Facebook-յան տիրույթում ընկերությունը, որ նման ձևով հաղկվեց, որովհետեւ կրկին հուզական իմաստով չեմ ասում սա, ցանկացած պետություն, հատկապես եթե նայեք Օսմանյան կայսրության փլուզումից հետո ստեղծված պետությունները, իրենք ունեցել են նման կորստի, նման քաոսի, ուղղակի մթագնության ժամանակաշրջաններ ունեցել են, այլ երկրներ ունեցել են պոպուլիզմի ժամանակաշրջան։ Մենք պետք է դիտարկենք, որ սա շատ մեծ քննություն է, եւ մենք այդ քննությունը կարող ենք ընդունակենք եւ պատրաստենք անցնելու շատ բարձր թվանշաններով եւ վերցնելու այն, ինչը պատկանում է մեզ, եւ անելու դա արժանապատվոր է։ Անելու դա առանց ստելու, հատկապես առանց ստելու սեփական ժողովրդին, սեփական հայրենակիցներին, առանց ստելու հատկապես հանուն ինչ-ինչ նեղանձնական շահերի, կամ հանուն այն շահերի, որոնք ուղակի սկուտեղի վրա մատուցվել են թշնամու, ոչ մի թշնամու կողմից հովանավորված ուժ, ոչ մի այլ երկրի կողմից հովանավորված ուժ չպետք է մեր երկրում թելադրի, թե ինչպես պետք է ապրի հայը, որտեղով պետք է անցնի Հայաստանը, որտեղով պետք է անցնեն Հայաստանի գետերի ակունքները, որտեղով պետք է անցնի մեր հանքը եւ այլն եւ այլն։ Մենք իսկապես ամսի 20-ին ընտրելու ենք Սարդարապատ ավարայրը, ամեն ինչը իրար հետ է։ Մենք ընտրելու ենք, մենք անցնում ենք այդ քննությունը,
այն ազգերը, ովքեր անցել են, կարողացել են այդ փուլից հետո կայանալ, հստակ կանգնել ոտքի, ով որ թույլ է տվել, որպեսի իրենք հաշեն նույն ճահիճը վերստին և վերստին, նրանք կրել են անդառնալի կորուստներ։ Եկեք այդ մեր սիրած խոսքը, որ ասում ենք մեր ազգը խելացի ազգ է, այս չի թողի, այն չի թողնի, եկեք այդ խելքը ծառայեցնենք մեզ։ Ծառայեցնենք մեզ, ոչ թե ուրիշին։ Ընդ որում անենք դա, որտեղ էլ որ գտնվելիս լինենք, որ երկրում որ գտնվելիս լինենք, մենք մեր խելքը ծառայեցնենք նախ եւ առաջ հանուն մեր հայրենիքի բարձրագույն շահերի։ Այնպես որ սենց շատ հուզված, շատ հասկանալով, թե ինչ են մեզ սպասվում առաջիկա շաբաթների ընթացքում, մեր երկիրը գրաված ոսոխը մեզ խոստացել է ինչ-որ երթեր, ինչ-որ այն, ինչ-որ իրեն շատ հատուկ է, այն, ինչ-որ իր բնական միջավայրն է, այն է մարտի 1-ը, այն է հրահրոցին, այն է փողոց դուրս գալը ու մարդկանց ստերով ատելության ալիքների մեջ գցելը, որպեսի մեկը մյուսին ատի, մեկը մյուսին փորձի ոչնչացնել, մեկը մյուսի գլխին ինչ էր ասում դա, որ քարերը փայտերը չգիտեմ ինչերը վերցրեք, մեկը մյուսին խփեք, որ իր սիրտը փառավորվի, այս անգամ էլ մուրճով է դուրս եկել, լավ է, Ռամիլ Սաֆարովից կացինը չես վերցրել փոխառությամբ հիմար։ Ինքը դա անելու է, ինքը ամեն ինչ փորձելու է, և փորձելու է կեղծել, և փորձելու է մարդկանց նորից մթագնել, և ունենալու է աջակցություն իր թուրք տերերից, իր այլ երկրների տերերից, ամեն կերպ փորձելու է մեզ համոզել, որ մենք ազգ չենք, որ մենք մշակույթ չենք, մենք ինչ-որ այսպես անպայման թուրքերի ձեռքի փարայի հույսին մնացած ցեղ մնենք։ Ասի իրեն ծրածը, ասի քեշությունը, որ ինքը գնե գոր, ամենեն մեծ քեշությունը, որ երբևէ հայոց պատմության մեջ մեկը մեզի երած է, ասի ախտը, որ իր պերանեն գծորի և իր կորձերեն գծորի, հարյուրի առ հարյուր գծարայի է նախ և առաջ թուրքիո բանդուրանական ծրագրերու շահերին։ Եվ մենք ամսի 20-ին ծայներնիս պետք է դանք անլրելի զանկագադամ պես ընդեմ բանդուրքիզմի։ Մտած բան թուրքիզմը ուզում ա դուրս գա ամսի 21-ից, ու որնա հայոց հրապարակներում, հայոց տներում, որնոց, որը մեր համար բնական չի, որը մերը չի, ինքը այդ որնոցը գցելու է, որովհետև ինքը այդ որնոցի կանաչ լույսը ստացել է, ինքը այդ որնոցի հովանավորչությունը ստացել է։ Ես միայն որ պատկերացնում եմ, եթե որևէ այլ առաջնորդ փորձեր հրապարակում կանգնել ու մուրճով սպառնալ որևէ մեկին, այլ չեմ ասում ողջ ազգին, ես մենակ պատկերացնում եմ, ասենք Սերժ Սարգսյանը կամ Ռոբերտ Քոչարյանը կամ Խաչատուրովը կամ Սեյրան Օհանյանը կամ դաշնակցությունից որևէ մեկը, այսինքն վերցներ մուրճը ու կանգներ հրապարակում ու տենց բաներ գոռար, ես պատկերացնում եմ հաջորդ օրը օտարերկրյա դեսպանատները, հատկապես այն Եվրոպական է, որ մեր մարդու իրավունքների համարուշքները գնում առավոտից իրիկ ունել, չգիտեն մեզ ոնց պահեն, որ մեր իրավունքները մեզնից չոտարվեն ու միշտ հակառակն է ստացվում, ես պատկերացնում եմ իրանք ինչպիսի վայնասուն էին գցելու։ Իսկ հիմա հանգիստ ԱՄՆ դեսպանուհին, շատ հնարավոր է մի պոպկորն էլ ու մի գարի ջուր էլ սենց առջևը դրած, նայում ա ոնց է իր հովանավորյալը վերցրել մուրճը ու ընկել փողոցները ու սպառնում է հայ ազգին, որովհետև ԱՄՆ դեսպանուհու համար առաջնահերթ խնդիրը դա թուրքերին Զանգեզուրը վաճառելն է, թուրքի բերանը լեզու դնելն է, որ թուրքը կանգնի ու ասի, որ իբր թե Զանգեզուրի միջանցքը իր պատմական չգիտեմ ինչն է, դա է իր պրիորիտետը։ Ինքը չունի այդպիսի առաջնահերթ խնդիր, ինչպես ներազդի աշխարհի թիվ 1 ժողովրդավար ամենազտամիտ երկրի անունից, ինչպես միջամտի այնպես, որ քաոս չլինի և մարդիկ մուրճով իրար գլխի չխփեն, դա նրան հետաքրքիր չի, նրանք միասին են այդ համերգը գրել, այս սիմֆոնիան միասին են իրանք ստեղծել, այս լակոտը մուրճը վերցրած մեկ շաբաթ է Հայաստանով մեկ ման է գալի, ես սպասում եմ ամերիկյան դեսպանատան, ինչ-որ Ֆրանսիայի դեսպանատան, Բրիտանիայի դեսպանատան, ինչ-ինչ հայտարարության եմ սպասում,
Ես ուզում եմ CNN-ը ցույց տա մուրջով մարդկանց սպառնացող այդ անասունի պատկերը BBC-ն էլ միասին։ Կողքին են էկրանի մյուս կեսին են դնի 2018-ին իրենց իսկ պատրաստած ռեպորտաժները, երբ որ ասում են, որ սա ժողովրդավար է եւ եկել է մեզ բռնապետությունից ինչ-որ տենց ազատելու։ Ես իսկ կրկին ստղպակը գծերում հիշեցնեմ, որ տարածաշրջանի թիվ 1 բռնապետերը Ալիևն ու Էրդողանն են, անցնենք առաջ։ Թող դնեն BBC-ի, CNN-ի էկրաններին, դնեն մուրջով սեփական ժողովրդին սպառնացող այս անասունի նկարագիրը, որովհետև դա է արևմուտքը։ Դրանից լավ պատկեր առ այն, որ նրանց առաջնահերթ խնդիրը իրենց իսկ շահերն են, իրենց իսկ գեոքաղաքական տարածաշրջանային շահերն են, ոչ թե մեր հանգստությունը, ոչ թե մեր համերաշխությունը։ Դրանից ավելի լավ պատկեր, դրանից ավելի լավ ռեկլամ չկա։ Էդ է արևմուտքը։ Արևմուտքը, երբ որ դուրս է գալիս իր տնից դուրս, իր շահերին հետամուտ լինելով, ինքը դիմում է բոլոր հնարավոր եւ անհնար միջոցներին։ Իր տան մեջ ինքը ճիշտ է իրան պահում։ Մեր մոտ հակառակն են անում։ Ուզում են դերես ապուշները, երեք որ խոսում էին, իրանք խոսում են ժողովրդավարություն բառն օգտագործելով, ազատություն բառն օգտագործելով։ Այդ ո՞ր մի ազատությունն է մուրճով։ Կամ 5000 տղերքին երաբլուր ուղարկելով, կամ հողերը ծախելով, կամ Շուշին ծախելով, կամ հնարավոր դարձնելով, որպեսի թուրքական ռազմաբազա լինի Արցախի հողում։ Եթե դա ժողովրդավարություն է, մենք ուզում ենք այդպիսի ժողովրդավարություն։ Դա ժողովրդավարություն չի։ Դա ուղղակիորեն մեզ ծառայեցնելն է իրեն շահերին, ընդ որում մեզ կոտորելով, ընդ որում մեզ ոչինչ չտալով ու մեզ վերաբերելով որպես ոչինչություն բառի ամենաբուն իմաստով։ Նրանց համար ոչինչ են մեր գերի տղաները, մեր նոր զոհվածները, նրանց համար ոչինչ է, որ մենք գտնվում ենք ուղղակի հերթական ցեղասպանության վտանգի տակ։ Նրանց համար ոչինչ է, որ մեզ ցեղասպանողը այս վարկյանին անգամ զբաղված է լրջորեն ինժեներա-տեխնիկական նոր աշխատանքներ իրականացնելով, ամրացնելով նոր դիրքեր, որպեսզի ավելի լավ կարողանա մեզ թիրախավորել եւ ոչնչացնել։ Մենք ամսի 20-ին ձայն տալով երկու դաշինքներին պատիվ ունեմ կամ Հայաստան, մենք ասում ենք ոչ ցեղասպանության։ Ես ուզում եմ, որ դուք դա հստակ հասկանաք։ Ոչ մի անգլիական, ոչ մի ֆրանսիական նավ չի բարձրանալու հայկական լեռ։ Հայկական լեռները միայն կբարձրանան թուրք ասկերները, եթե որևէ հատիկ ձայն գնա այդ ստահակին եւ ցանկացած այլ արևմտյան պրոյեկտի։ Մենք մեր մեջից արմատախիլ ենք անելու, ես այս երկու դաշինքներին սատարում եմ հատկապես իրենց այն խոստումների համար առաջնայինորեն։ Ըստ որի նրանք արգելելու են սորոսական եւ այլ օտարացին կառույցների գործունեությունը Հայաստանում, բայց միևնույն ժամանակ ես տեղում եմ մնալու որպես զգոն կերպով իսկապես պահանջենք մեր նոր իշխանություններից ստեղծել հասարակական կազմակերպությունների, քաղաքացիական ակտիվիզմի, հայրենասիրական, հայաբանական հենք։ Մենք հայերով հանուն մեր հայրենիքի 21-րդ դարի տված բոլոր հնարավոր գիտելիքները ու առաջընթացները օգտագործելով պետք է կարողանանք մեր հասարակությունը բուժել իր խոր ժխացավից, բուժել այս տգետության բոլոր սիմպտոմներից, չարհամարել մեկս մյուսիս, չարհամարել սոցիալական ծանր պայմաններում հայտնված մարդկանց, տալ համապարփակ լուծումներ, առհասարակ որևէ բաց տեղ չթողնել, որպեսի այդ բաց տեղը այդ թերությունը օգտագործելով ցանկացած այլ երկրի ուժ փորձի մուտք գործել Մայր Թերեզայի սկեմ հակած, այսինքն ավելի ճիշտ գայլեր գարան մորթու, այսպես մորթին վրաները քաշած մտնեն ու փորձեն մեր երկիրը մեզ առհասարակ ոչնչացնել։ Այս դարում մենք պետք է կարողանանք ճիշտ ձևով կանգնել ոսոխի առջև, ճիշտ ձևով հայտ ներկայացնել աշխարհին եւ թույլ չտալ, որ որևէ մեկը գա եւ մեր համար լուծի ամենափոքր կենցաղային խնդիրները։ Եվ դրանք պետք է լուծվեն կատարյալ սոցիալ-տնտեսական արդարության պայմաններում, քաղաքական ազատ ընտրության պայմաններում, ոչ մի 90-ականների վերարտադրություն չպետք է լինի։ Եվ ես տեսնում եմ այդ մարդկանց երկու դաշինքների թիմերում են, ես տեսնում եմ այդ երիտասարդներին, մասնագետներին, հղկված, շիտակ մտածող մարդկանց,
որոնք պարտավոր են ուղակի մեր արչև, մեր բոլորի արչև, այդ նույն շիտակությամբ, այդ նույն մասնագիտացված խաղաղությամբ առաջ տանել են, ինչ որ ճիշտ է մեր հայրենիքի համար, եւ մենք մեր տեղում պետք է մնանք, կրկնում առանց էйֆորիա, առանց որևէ սենց իլյուզիաների եւ այլ եւ այլնի։ Այնպես որ կրկին միած սենց շնորհակալություն հայտնեմ բոլորին, ում ես 3 տարիների ընթացքում հանդիպեցի, թե իմ լսարանում, թե Facebook-ում։ Շատ-շատ շնորհակալ եմ, շատ հետևում եմ բոլորիդ, շատ ուրախ եմ տեսնելու բոլորիդ միասին, շատ ուրախ եմ, որ մենք ունենք այդպիսի գործիչներ, որոնք այսօր հանրահավաքին կանգնած էին, շատ ուրախ եմ, որ տեսա, որ նրանք կարողացան, տոկունեին, դիմացան, հատկապես շատ ուրախ եմ, որ տեսա Արփինե Հովանեսյանին, այդ բոլոր անունները ֆիքսեք ձեր համար, հրաշալի գործիչներ են, թե Արմեն Աշոտյանը, թե Դաշնացության երեխեքը, թե նոր դեմքերը, որ տեսնում եմ, ուղղակի հրաշալի է տեսնել, որ Ագնեսա Խամոյանն է պատգամավորության թեկնած ու այնտեղ, չգիտեմ, լիքը աղջիկներ, տղաներ, նայում ես ու ասում ես, «Էս իմ ազգն է, ես հասկանում եմ, ես մարդու դեմքի արտահայտությունն է, իմ համար հարազատ է, իմ համար ճիշտ է»։ Եկեք իսկապես լծվենք գործի և ինչ են ասում ամերիկացիները, «fingers crossed», հա, մատերներս խաչ պահած, որ ստահակը մարտի 1-ը շատ ավելի մեծ մասշտաբներով չվերարտադրի։ Ձեզ շնորհակալ եմ ձեր 3 տարի տևած համբերության համար։ Ես հուսամ, որ սենց լարված քաղաքական թեմատիկայով լայվերը կվերջանան և մենք կունենանք միայն կառուցողական բնույթի, զրույցի բնույթի լայվեր, թեմատիկ լայվեր, վերջապես կհասցնենք, ես երազում եմ, ուղղակի մի քիչ սենց Պլատոնի, Արիստոտելի, պետականության և իրավունքի հիմունքների թեմայով, օրինակ, ինչ-որ տես լայվեր կազմակերպել կամ զրույցներ։ Այնպես որ քաջ մնացեք, լավ մնացեք, առաջ դեպի ուժեղ հաղթանակաց Հայաստան, առաջ դեպի մեր մի հատիկ Հայաստան ու Արարատ։ Ես շատ-շատ եմ սիրում, բայց Արցախն էլ բնականաբար, Արցախը Հայաստան է, ամեն ինչն է Հայաստան, Արարատն էլ, Արարատի ձեր կողմից Հայաստանը։ Ես որ Հայաստանը ասում եմ, մեծ, ոչ թե փոքր։ Այսպես երեխեք ջան, լավ եղեք, վաղը լռության օրը, հետո ես շարունակեմ երևի գեոքաղաքական ու տենց ավելի մասնագիտական թեմաներով, կտեսնենք։ Իսկ ցույցին մասնակցածներին, այսօր հանրահավաքին մասնակցածներին հատուկ պաչիկներ։ Всё, բարի գիշեր ձեզ, լավ եղեք։